Ողջույն սիրելի լիներս, դուք կրկին արևի խոհանոցում եք։ Այսօր մեծ սիրով ցանկանում եմ պատրաստել շոկոլադե ջենարակ, այսինքն գլազու։ Ինչ է հարկավոր մեզ դրա համար։ Այս ջենարակը ստացվում է շատ փայլուն, շատ շքեղ եւ միևնույն ժամանակ շատ արագ։ Մեզ հարկավոր է 200 գրամ շոկոլադե սալի, 50-ից 60 գրամ կարակ, 3 ճաշիկ թալ թթվասեր։ Շոկոլադե սալիկի վրա ավելացնում ենք կարակը և 3 ճաշիկ թալ թթվասերը։ Մեր այս ամբողջ զանգվածը ուղարկելու ենք միկրոալիքային վառարան մի քանի րոպեով։ Եթե չունեք միկրոալիքային վառարան, կարող եք դնել գոլորշու վրա։ Երեք րոպե միկրոալիքային վառարանի մեջ թողնելուց հետո մեր շոկոլադե սալիկը արդեն հանվել է։ Հանելուց հետո հարկավոր է մի փոքր հարել ձեռքով և վերջ, մեր գլազուրը արդեն պատրաստ է։ Այս գլազուրը կարող եք օգտագործել տարբեր տեսակի խմորեղենների տորթերի վրա, հավաստիացնում եմ շատ համեղ է, շատ լավ է ստացվում և միևնույն ժամանակ շատ արագ։ Հաշված րոպեների ընթացքում ձեր գլազուրը պատրաստ է։ Դե ինձ սիրելիներս, հուսով եմ ձեզ դուր կգա այս տարբերակը, դուք նույնպես կփորձեք։ Այսօր էլ այսքանն էի պատրաստել ձեզ համար, ստեսություն, մինչ նոր հանդիպում։